Ողջույն. Ամանորն ինչ խոսք, նախ եւ առաջ ընտանեկան ջերմտոն է, բայց գնալով ավելի ու ավելի շատ ենք այն նշում գործընկերների հետ, կորպորատիվների շրջանակներում։ Եվ նույնիսկ հարց է առաջանում, թե ինչ կրել այդ ամանորյա կորպորատիվներին։ Դրա համար նախ եւ առաջ պետք է պարզենք, թե որտեղ ենք նշում կորպորատիվը՝ ռեստորանում, քաղաքից դուրս, թե ուղակի գրասենյակում։ Դա շատ կարևոր է վարին համապատասխան հագուստ ընտրելու համար։ Եվ այսպես, եթե ձեր խնջույքը անցնելու է ռեստորանում, կորպորատիվում, որտեղ հավաքվելու են ձեր գործընկերները եւ ղեկավարները նույնպես, ապա ճիշտ կլինի ընտրել որևէ հանգիստ զգեստ, բայց դրա հետ միաժամանակ ռեստորանում գտնվելու փաստն արդեն իսկ պարտադրում է գեղեցիկ երեկոյան զգեստի ընտրությունը։ Կարող եք ընտրել միջին երկարության վառ զգեստ, կամ ասենք, եթե ձեր զգեստը կարճ է, ապա պետք է փակ լինեն ձեր ուսերը, իսկ եթե բաց են ուսերը կամ գեղեցիկ դեկոլտե, ապա ձեր զգեստը պետք է անպայման լինի երկար եւ փակի ձեր ոտքերն ամբողջությամբ, քանի որ ընդգծում ենք միայն մարմնի մեկ մասը։ Հակառակ դեպքում դուք ամբողջ երեկոյի ընթացքում ձեր վրա կզգաք գործընկերների եւ ղեկավարների կաշկանդող հայացքները։ Ինչ խոսք, նրանք պետք է հիանան ձեզնով, բայց ոչ բաց մարմնի մասերի պատճառով։ Եթե կորպորատիվն անցնելու է գրասենյակում, երբեմն ղեկավարները որոշում են, որ ամանորյա միջոցառումը կարող են նշել հենց գրասենյակում, այս դեպքում իհարկե կարիք չկա ընտրելու երեկոյան գեղեցիկ երկար տոնական զգեստներ, այդպիսով դուք շատ տոնական տեսք կունենաք։ Հիանալի տարբերակ կարող են լինել կոմբինեզոնները, որոնք շատ ավելի արդիական են ոճային եւ նորաձև։ Կարող եք ընտրել նաև որևէ կիսաշրջազգեստ եւ դրան համապատասխան տոնական բլուզ։ Կիսաշրջազգեստը կարող է լինել ինչպես կարճ, այնպես էլ երկար, լայն կամ նեղ։ Կարելի է ընտրել նաև փայլուն բլուզ։ Փայլուն տարրը հիմա շատ ակտուալ է։ Մի հետաքրքիր եւ առողջարար լուր ֆրանսիական նորաձևությունից։ Ֆրանսիայի քաղաքական գործիչներն ընդունել են մի օրինագիծ, համաձայն որի չափից ավելի նիհար մոդելներն այսուհետ պետք է ներկայացնեն բժշկի հավաստագիր իրենց առողջ լինելու մասին։ Ինչպես նաև այն ամսագրերը, ովքեր ձևափոխում են մոդելների մարմինները, պետք է նշեն դրա մասին եւ նկարները պիտակավորեն որպես փոփոխված։ Այս օրենքի խախտումը նախատեսում է մինչև 6 ամիս ազատազրկում, ինչպես նաև տուգանք 75,000 եվրոյի չափով։ Այս օրինագիծը նախ եւ առաջ ուղված է առողջությանը, բնականաբար, քանի որ միայն Ֆրանսիայում 30-40,000 մարդ, որոնց մեծ մասը պատանիներ, տարապում են անարաքսիայով։ Նորաձևությունն իհարկե վերաբերում է բոլորին, բոլորին, այդ թվում նաեւ ձմեռ պապիկներին։ Տորոնտոյում վերջերս հայտնաբերվել է ամենաոճային եւ ամենանորաձև Սանտան։ Նա 30-ամյա Փոլ Մեյսոնն է, ով ունի իդեալական կառուցված եւ իսկական բնական մորուք, որուն կնախանձեին շատ ձմեռ պապիկներ։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են լուսանկարվել այս նորաձև Սանտայի հետ, կամ մի կարևոր նախապայման, նրանք բոլորը պետք է իրենց նկարները տեղադրեն համացանցում York Del Fashion Santa #-ով։ Այս ամենաոճային Սանտային հայտնաբերել է York Del Mall Արևտրի կենտրոնը։ Մի խոսքով, դիտենք լուսանկարները եւ իհարկե Սանտան դերևս երբեք այսքան գրավիչ չի եղել։ My baby,